Ներեցեք կներկայացնեք այս պահին ձեր ահազանգը, ձեր դժգոհությունը որն է։ Ուրեմն ամենամեծ դժգոհությունը բնականաբար իսկապես ոտնահարված է ուսուցչի իրավունքները։ Զուտ, եթե սահմանադրությամբ էլ նայենք, բնականաբար յուրաքանչյուր ուսուցիչ եւ ողջ աշխարհում, քաղաքակիրթ աշխարհում գոյություն ունի աշխատանքային ժամ եւ բնականաբար գոյություն ունի իրավունք աշխատանքային եւ կոնկրետ մեր երկրում 8 ժամից ավել ուսուցիչը ոչ ֆիզիկապես եւ ոչ էլ հոգեպես ունակ չէ աշխատելու բնականաբար եւ թվում է թե ամենաբարդ ու դժվար աշխատանքն է այսօր կրթել սերունդը մատղաշ եւ ապագա սերունդը կրթել եւ տեսեք այն աշխատանքները այս նոր չափորոշիչներով որ կոնկրետ հանձնարարվում է մեզ ես մեկ օր ես ինքս անձամբ աշխատել եմ պատկերացրեք առավոտվանից փորձել եմ ինքս աշխատել իմ շաբաթօր իմ հանգստի հաշվին եւ առավոտվա ժամը 9-ից մինչեւ 6-ը երեկոյան ես չեմ ավարտել այն աշխատանքը որ տրվում է դրա փոխարեն ուսուցչին փոխանակ վարձատրեն այ ինչին որ մենք արժանի ենք փոխանակ ոգևորեն չգիտեմ այն ինչով որ արժանի է ուսուցիչը տրվում է այն աշխատանքը մեխանիկական որ ոչ պետք է մանկավարժին ոչ էլ աշակերտներին ոչ էլ ծնողներին Դուք ինչ առարկայի մասնակետ եք հայոց լեզու եւ գրականություն Իդեպ ահազանգեր կային որ հենց մայրենի լեզվի կարգավիճակն է չափազանց իջեցվել ըստ ձեզ ինչ հարց են փորձում լուծել Գիտեք ինչ այն հեղինակները նույնպես պատկերացրեք այսինքն բարդացրել են փոխանակ ավելի հեշտ ծրագրով մոտեցնեն բարդացրել են այնպիսի աշխատանք չի համապատասխանում ծրագիրը կոնկրետ եւ այն ունակությունը կամ այն մոտիվացիան որ ունի կոնկրետ այդ դասարանի աշակերտը չի համապատասխան դասագիրքը վերցնում ենք եւ իսկապես սարսափում ենք որովհետեւ այն ինչը որ կոնկրետ ծրագրում պետականորեն եղել է եւ այն ինչը որ ուսուցանվել է եւ այն ինչը որ տրամադրվում է այսօր չի համապատասխանում որ ուղեկցի եւ աշակերտը սովորի միանշանակ այսինքն չկա համապատասխանություն ծրագրի եւ կոնկրետ կազմված ծրագրի դասագրքի միջև դա մեկ Եվ հետո այն հեղինակներ, այն մեր դասական եւ յուրաքանչյուր ազգ, չէ, ազգ է եւ կրթում ենք մեր մեծերով, ինչ է նշանակում են մեր մեծերին չիմանան ով է Մովսես Խորենացին տրամադրեն 5 ժամ, ինչ որ մի չինացի, իսկ չինացին գիտի որ հայ ազգը կա Այսինքն Մովսես Խորենացու մեր պատմիչների այդ ժամերի քանակին, հա ընդունում է միանշանակ համաշխարհային գրականություն եւ այլն, բայց ոչ մեր մեծերի ու ազգերի ուր են գնում, ուր ենք տանում եւ դժգոհությունը նաեւ այդ դասագրքի ժամանականակը եւ նույնիսկ այնպիսի հեղինակներ, որ այսօր այո մենք ինքներս ծանոթ չենք, նոր պիտի վերցնենք եւ դա բոլորովին պարտադիր չէ միանշանակ։ Կներկայանաք Առաքելյան Լիդա, Առինջի միջնակարգ դպրոց։ Շնորհակալ Ես էլ եմ շնորհակալ։ Խնդրեմ, ամեցեք